տեղը չորս զրո կրվունենք, թե չգիտեի, որ սենց ալնելու բուցիի շիպերը կդրեմ։ Վզգոն աչից մտավ տուգանային, պաշմանը կորպուսով գցեց աղպեր, սուցան շտրավ չդրեց։ Հետի ինչ է նշանակում, որ խաղը առացա սուցանը ծախացա աղպեր։ Աղպեր դե ինչ դա ծախաց է, հենը քեզ չկպած ընգար, շտրավ դրեցին, լավ էլ տեղ դրեցին, ինչի ծուր տշեցիր։ Աղպեր, էսի ֆուտբոլա, դաշտը թացա, ուսուցան լավ գիտի, որ անգլիացիները թաց դաշտի վրա ավելի լավ են խաղում, էսօր պտի խաղը չնշանակեր, բայց ինքը դրա վրա աչքա պագե, ու էսօր ա նշանակե, էդի ինչ ա նշանակում, աղբեր, որ ուսուցան առացա, խաղներ ծախացա։ Արա դե թաց դաշտի ինչ կապ ունի է, հենա 11 մետրանոց էին դրել, խփեին, ինչի ծուր տշեցիր։ Հենդո, էսի ֆուտբոլա, մեր տեղական պարապունքի գնդակովներ խպեի կմտներ, բայց իրանք իրանց ֆիրմա գնդակով են խաղում, ու Սուզան դրա վրա աչքա պագում, աղբեր, այսինքն ինչ ա նշանակում, որ Սուզան առասա խաղներ ծախացա։ Աղբեր, դե գնդակը ինչ կապ ունի, 2 մետրի դատարկ վարոտին ծուր տշեցին, ինչի ծուր տշեցիր։ Աղբեր, ասում եմ խաղը առացա, Սուզանը ծախացա, իթում եմ ոչ շեմ Սուզանին խփեմ, տրիներ, գնամ Սուզանին խփեմ։ Ահա գնա։ Տրիներ, բայց հենց երկրորդ խաղակեսը դեմները սա։ Այսօր գնա ցույցային խփես, մեզ չեն թողի խաղան։ Արա էսի մեկա ծուրա խփելու։